Հարգելի նախագահողներ, հարգելի պատգամավորներ, հարգելի ներկաներ, ով տվեք ներկայացնել Հակակոռուպցիոն կոմիտեի 2022 թվականի բյուջեի կատարման վերաբերյալ հաշվետվությունը։ Հակակոռուպցիոն կոմիտեի 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքով սահմանված կոռուպցիոն հանցագործությունների բացահայտում և քննություն ծրագրի տարեկան ճշտված պլանը կազմել է 1 միլիարդ 739 միլիոն դրամ, փաստացի ծախսը 1 միլիարդ 508 միլիոն դրամ, կատարվականը կազմել է 86.7%։ Կոմիտեն իր գործունեությունը սկսել է իրականացնել 2021 թվականի հոկտեմբերի 23-ից, ինչով պայմանավորված նախորդ տարվա հետ համատական չեմ անցկացնի։ Այս ծրագրի շրջանակներում բյուջետային հատկացումները իրագործվել են հետևյալ 4 միջոցառումների միջոցով։ Առաջինը՝ կոռուպցիոն հանցագործությունների բացահայտում և քննություն։ Սույն միջոցառման տարեկան ճշտված պլանը կազմել է 1 միլիարդ 711 միլիոն դրամ, որից ընթացիկ տարում ծախսվել է 1 միլիարդ 496 միլիոն, այսինքն կատարողականը կազմել է 87.4%, տարբերությունը 215 միլիոն դրամը, որն առաջացել է հիմնականում աշխատանքի վարձատրության համար նախատեսված միջոցներից վերադարձվել է պետական բյուջե։ Աշխատանքի վարձատրությունն ուղղված ծախսը կազմել է 1 միլիարդ 319 միլիոն դրամ, այսինքն կատարողականի 82.2%-ը։ 2022 թվականին հաստատված հաստիքացուցակով ինքնավար պաշտոն զբաղեցնող անձանց համար նախատեսված 40 հաստիքից համալրվածը եղել 32-ը։ Օպերատիվ հետախուզական գործունեություն իրականացնող ծառայողների հաստիքների համալրումը սկսվել է ապրիլից և մինչև տարեվերջ նախատեսված 60 հաստիքից համալրվել է 40-ը, ինչով էլ պայմանավորված է նշված տարբերությունը։ Մեր առաջարկության հիման վրա, նկատի ունենալով, որ գործերը իրականում ավելի շատ այնքան նախատեսված էր, կառավարությունը ավելացրեց ևս 40 ինքնավար հաստիկ և 60 օպերատիվ հաստիկ, այդ իսկ պատճառով կներկայացնեմ նաև այսօրվա դրությամբ հաստիքների վիճակը։ Այս պահի դրությամբ հաստիքացուցակով նախատեսված ինքնավար պաշտոնները 80-ն են, որից համալրված է 45-ը, իսկ օպերատիվ հետախուզական պաշտոններից 120 հաստիկներից 47-ը, ինչպես տեսնում եք, համալրումը 50%-ից պակաս է, պայմանավորված է բարդ ընթացակարգերով, որոնցով որ աշխատանքի են ընդունվում Հակակոռուպցիոն կոմիտեում, և նաև հիմա, եթե նախկինում գրավիչ էր աշխատավարձի իմաստով, քանի որ Հակակոռուպցիոն կոմիտեի քննիչները ստանում էին զգալի ավելի բարձր աշխատավարձ, քան դատախազները և քնչական կոմիտեի քննիչները, ապա այսօր քնչական կոմիտեի քննիչները ստանում են նույնքան աշխատավարձ, դատախազները գուցե ավելի բարձր, և հետևապես նաև ոսունություն կլինի դեպի դատախազական համակարգ, դեպի դատական համակարգ, այսինքն այս համալրումը շատ, նաև նկատի ունենալով այդ ֆիլտրերը, որոնք շատ խիտ են, այսպես ասեմ, հա, բարևարկության ուսումնասիրություն, նախկինում 3 տարվա ընթացքում որևէ խիստ նկատողություն կամ դրանից ավելի ծանր կարգապահական տուժ չունենալ, և նաև աշխատանքի ծանրաբեռնվածությունը այդքան էլ գրավիչ չեն դարձնում աշխատանքը, այդ իսկ պատճառով մենք այս պահի դրությամբ ունենք գրեթե 50%-ով չհամալրվածություն։ Հաջորդ միջոցառում Հակակոռուպցիոն կոմիտեի պահոստային ֆոնդն է, միջոցառման տարեկան ճշտված պլանը կազմել է 21 միլիոն դրամ, որից ընթացիկ տարում ծախսվել է 89 միլիոն դրամը, տարբերությունը վերադարձվել է պետական բյուջե։ Վերապատրաստման և հատուկ ուսուցման կազմակերպում այս միջոցառման տարեկան ճշտված պլանը 4.2 միլիոն է, ծախսվել է 1.6 միլիոն դրամը, կատարողականը 38.2%, այս ցածր կատարողականը պայմանավորված է նրանով, որ ինչպես արդեն նշեցի, հաստիքների համալրման հետ միաժամանակ պետք է կատարվեր ուսուցում, սակայն մեզանից անկախ հանգամանքներով այդ հաստիքները չեն համալրվել, հետևաբար այդ վերապատրաստումները և հատուկ ուսուցումները, որոնք նախատեսված են օրենքով,
չեն իրականացվել։ 2022 թվականի ընթացքում վերապատրաստում եւ հատուկ ուսուցում են անցել, դրանք այն օրենքով նախատեսված պարտադիր դեպքերն են, 13 ծառայող, սակայն սա իրական թիվը չի իրականում եւ օպերատիվ հետախուզական գործառույթներ իրականացնող ծառայողները եւ ինքնավար պաշտոններ զբաղեցնող Պաշտոնյանները անցել են վերապատրաստումներ, ինչպես Հայաստանի Հանրապետությունում, այնպես էլ արտերկրում, պարզապես ֆինանսավորումը իրականացվել է կամ մեր արտասահմանյան գործընկերների կողմից, կամ միջազգային կազմակերպությունների կողմից, ժամանակի սղության պատճառով ավելի մանրամասն չներկայացնեմ։ Ունեն հաջորդ արտասահմանյան պաշտոնական գործողումներ, ընդամենը 1 գործողում է եղել, որի համար Հայաստանի Հանրապետության բյուջեից գումար է հատկացվել, 29 միլիոն դրամ Ամերիկայի Միացյալ Նահանգներ գործողման նպատակով։ Այս գործողման ընթացքում Կոմիտեի նախագահի տեղակալի եւ հետաքննությունների դաշնային բյուրոյի համապատասխան պաշտոնյայի միջև կնքվել է համագործակցության հուշագիր, եղել են նաև այլ գործողումներ արտասահմանյան, բազմաթիվ գործողումներ, սակայն դրանց համար, ինչպես արդեն նշեցի, վճարել է կամ ընդունող կողմը, կամ միջազգային կազմակերպություններն են վճարել։ Հաջորդը հակակոռուպցիոն քաղաքականության մշակում, ծրագրերի համակարգում եւ մոնիտորինգ իրականացում ծրագիրն է, որի բյուջետային գլխավոր կարգադրիչը հանդիսանում է արտադրության նախարարությունը հակակոռուպցիոն կոմիտեի տեխնիկական հագեցվածության ապահովում միջոցառման իրականացման նպատակով նախատեսված 409 միլիոն դրամից ծախսվել է 310 միլիոն դրամը կոմիտեի գործունեության համար անհրաժեշտ վարչական սարքավորումների, գույքի, համակարգչային տեխնիկա եւ այլ սարքավորումների ձեռքբերման համար, տարբերությունը 99 միլիոն դրամը վերադարձվել է պետական բյուջե։ Մի քանի ոչ ֆինանսական ցուցանիշներ ներկայացնեմ 2022 թվականին ընդհանուր վարույթում եղել է 1203 քրեական վարույթ, ինչպես հիմա ասում են քրեական գործերն են դրանք, որից 97 վարույթ 203 անձի վերաբերյալ մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան, 167-ը կարճվել է, 511-ը մնացել է անավարտ։ Որպեսզի պատկերացնեք ներկայիս ծանրաբեռնվածությունը, այսօրվա 5 ամիսների տվյալներով արդեն իսկ քննվել է 1003 վարույթ, որից 61 գործ 135 անձի վերաբերյալ ուղարկվել է մեղադրական եզրակացությամբ դատարան։ Թերևս այսքանը, եթե հարցեր կան, սիրով պատասխանեմ։ Շնորհակալություն, խնդրեմ, խնդրաբարմենս։ Պարոն Խաչատրյան, այդ 1003-ի մեջ ներառվում է նաև նախորդ տարվա անավարտ մնացածները։ Այո, փոխանցվածները։ Շատ լավ, մի հարց ունեմ ես ընդամենը, էլի։ Ինչ եղավ ձեր Նիկոլ Փաշինյանի եւ Արթուր Վանեցյանի կարգնալսման այն հրապարակված հայտնի բանը։ Ի վերջո բացահայտվել է։ Ես դրա բացահայտման վերաբերյալ տեղեկատվություն չունեմ, պարոն մինիստր։ Լավ։ Այլ հարցեր, խնդրաբար խոսեմ։ Քանի ժամանակը կարծես ներում է, ես օգտվեմ այդ առիթից, կարևոր է ըստ իս այս հարցը։ Շատ բավականին մի 15 տարի առաջ երևի հին պատմությունն է, Էստոնիայի նախկին ֆինանսների նախարարի հետ քննարկում կար Հայաստանում, շատ տպավորվել էր ինձ մոտ, երբ որ նրան հարցրեցին Էստոնիայում կոռուպցիա կա, նա ասեց հնարավոր չի, որովհետև փոքր երկիր է, բոլորը ամեն ինչ գիտեն, թափանցիկա, և եթե որևէ կոռուպցիոն ռիսկա նկատվում, հանրությունը աղմուկ է բարձրացնում։ Ես չեմ կարծում, որ մեր հանրությունը այտենց անհանդուրժողական է ցավոք սրտի կոռուպցիոն երևույթների հանդեպ, բայց դրսևորումներ տեսնում ենք։ Հարցը հետևյալին է վերաբերում. կոռուպցիոն ռիսկերից մեկը դա գնումներն է, և այս կամ այն պաշտոնյայի մտերիմները պատվերներ են ստանում պետական, և դա դիտարկվում է որպես կոռուպցիա, և հիմք կա այդպես մտածելու։ Վերլուծություններ արվում է այդ ուղղությամբ, որ այս կամ այն պաշտոնյայի մտերիմը իրոք քանի մրցույթ է շահել, ինչ արժի դա, և եթե կա, ապա արձագանք եղել է, թե ոչ, որպեսի
հաշիվ պահանջեն, կամ եթե չկա, ինֆորմացիա տրվի, որ ուսումնասիրվել է այդ ռիսկը, այդ աստիճանը, ինչքան որ մարդիկ խոսում են, որտեվ ստացվում է այնպես, որ ինչ որ արձագանքներ է գնում եւ պատասխանում է մարդը, որը պետք է չպատասխաներ, որտեվ դա իր տիրությում չի այդ հարցին պատասխանել։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Խաչատրյան։ Ուրեմն, որպեսզի պատկերացնենք, ինչպես է գործում հակակոռուպցիոն կոմիտեն, եթե մենք ստանում ենք որևէ ազդակ այս կամ այն հանցագործության, որը հանցագործության հատկանիշներ պարունակող ինչ-որ հայտարություն կամ ինչ-որ մամուլի հրապարակում, այդ դեպքում եթե կան արդեն իսկ բավարար հիմքեր վարույթ նախաձեռնելու, մենք վարույթ նախաձեռնում ենք, եթե այդ հիմքերը բավարար չեն, սակայն ողջամիտ է, որ հնարավոր է ստուգողական գործողություններ կատարելու արդյունքում լինի վարույթ նախաձեռնելու հիմք, իմ կողմից հանձնարարվում է օպերատիվ հետախուզական վարչությանը և կատարում է օպերատիվ հետախուզական աշխատանք, եթե այդ դինի դիմում քաղաքացու, նույնիսկ անանուն դիմում, թե մամուլի հրապարակում, բոլորը դրանք ստուգվում են և արդեն ըստ ձեռք բերված տվյալների վարույթ կամ նախաձեռնվում է, կամ չի նախաձեռնվում, իսկ վերլուծություն, մոնիտորինգ, մենք նման լիազորություն, վերլուծություններ, ինչ-որ մոնիտորինգներ անելու չունենք, մեր գործառույթները այսքանով են սահմանափակվում։ Շնորհակալ եմ պատասխանի համար, ուղղակի որպես արձագանք, ես կարծում եմ, որ սկսած մեզանից, ազգային ժողովի պատգամավորներից, ես կարծում եմ այստեղ անելիք կա և պետք է համընդհանուր գործենք, որտեվ ես վստահ եմ ավելի քան, որ մենք հնարավորություն ենք մեր հասարակության ապացուցելու, որ նրանք, ովքեր չեն հասկացել, թե ինչ ատեղ ունենում հիմա Հայաստանում, լավ իմաստով պիտի պատասխանության կանչեն, իսկ նրանք, ովքեր կեղծիքներ են տարածում, պիտի ևս պատասխան ստանան և ինֆորմացիան տրվի։ Ես խնդիրը դա ձեզ չի վերաբերում իհարկե, բայց կարծում եմ նաև ձեր աջակցությամբ մենք այստեղ այդ անելիքներ ունենք։ Շնորհակալություն։ Խաչատրյան, ո՞նց եք դիտարկում տարապես քննիչների գործողությունը, կոռուպցիայի, հակակոռուպցիոն նաև մարմնի քննիչների, որ ասենք անգործությունը, դա դիտարկում եք որպես կոռուպցիայի երևույթ, ընդհանրապես անգործության հետևանքով կոռուպցիոն ռիսկերը ինչպես են գնահատում, երբ որ քննիչը իր քննության ընթացքը ձգվում է այնքան, որ ասենք տպավորություն արդում, որ այս մարդը ինչ-որ բանի է սպասում, և արդյոք հետևական ենք, որպիսի այս ժամկետները և այս խնդիրները այլևս տեղ չունենան մեր հասարակության մեջ, և գիտե ակնհայտ բաներ կան, որ տպավորությունը, որ առերևույթ տպավորությունը, որ այս մարդիկ ոնց որ բան են սպասում, ինչ-որ միջնորդների են սպասում, խնդիրների լուսման տարբերակներ են փնտրում, և սա իմ կարծիքով ամենամեծ կոռուպցիան է։ Դուք որպես կարևորագույն մարմնի ղեկավար, դրա հակակայլեր, ասենք ինքնաշխատ մեխանիզմներ հնարավոր է դնել, որպեսզի այս խնդիրներից խուսափենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Բագրատյան, անգործություն, ինչպես նաև գործողությունը, կարող է լինել նաև հանցավոր, այո, հանցավոր գործունեության դրսևորում, այսինքն մի դեպքում կարող է դրսևորվել այդ հանցավոր գործունեությունը գործողությամբ, մյուս դեպքում գործողությունը չկատարելով, ինչպես նշեցիք, անգործությամբ։ Յուրաքանչյուր նման դեպքում, ինչպես ասացի, մենք բազմիցս ստանում ենք նման ահազանգեր, բոլորովին վերջերս նույնիսկ ստացել ենք էլի կրկին ահազանգ, որ քրեական գործով բավականին երկար ժամանակ քննություն չի արվում, դատաքննություն չի արվում, նույնիսկ դատարան գնացած գործերով, և ինչպես արդեն նշեցի, եթե ստուգման արդյունքում կպարզվի, որ այդ ձգձգումները ունեն սուբյեկտիվ բնույթ և պայմանավորված է հենց ձգձգելը պայմանավորված է նրանով, որ այնքան ձգձգեն, որ վաղեմության ժամկետներն անցնեն կամ ինչ-որ այլ անբարենպաստ հետևանքներ վրա ասնեն, իհարկե միջոցներ կձեռնարկվեն։ Խնդրեմ, պարոն Բագրատյան։ Պատասխանի համար շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան։ Եվ ևս մեկ հարց, դեռևս է վաղուց խորհրդային տարիներից միշտ եղել է այդ
պատվերով մարդկանց նսեմ աստել, նվաս տասնել է իրա պահամակարգի կողմից և ամբողջովին չի մաքրվել, հասլա մինչև մեր օրերը, ես արևույթ հանցագործյան մասն եմ ասում, և եվ որ ասենք քնչական մարնի կամ ոստիկանության գործողությունները դիտարկմս, ակնհայտ է, որ ասենք ոչ մի բանի համար մարդուն խոշտանգում են, արևույթ խոշտանգում են. Հա, տպավորությունա, որ սա շարունակում է ինչ-որ պատվիրային ռեժիմներում, այսինքն որոշակի ֆինանսական շահագրգռություններ և այլնի պատվեր կատարելու առերևույթ տպավորություն, այդ քննարկվում են նաև ասենք համակարգում, քանի որ ցեմ ասում կառույցը, կարևորագույն կառույցը, որ դուք ղեկավարում եք, նաև այս տիպի երևույթների բացառելու հնարավորություններ դիտարկվում են, մեխանիզմներ մշակվում են, թե ոչ, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, ես եթե ունեք կոնկրետ օրինակ նման դեպքի, դրանք դուք հիմա հանցագործության մասին եք խոսում, ես կարծում եմ, որ նման դեպքերում պետք է հանցագործության մասին հաղորդում տրվի, եթե նման դեպքերը կան, այո, պետք է հաղորդում տրվի և իրավական ընթացակարգերով այդ հաղորդման ընթացքը լուծվի, իսկ ընդհանրապես նման երևույթներ կան թե չկան, իհարկե կարող են լինել, հիմա խոսում են կոռուպցիայի մասին, կոռուպցիա Հայաստանի Հանրապետությունում կա թե չկա, իհարկե կա, բայց այն, որ այդ կոռուպցիոն դրսևորումների փոխվել է կառուցվածքը, դա միանշանակ է, այսօր ինչի մասին խոսում, երբ պարոն Քյարամյանը խոսում էր իրենց քննիչների կողմից որոշակի հանցագործություններ կատարելու մասին, այդ հանցագործություններով գործերի քննության մասին, հենց նույն քնչական կոմիտեի ղեկավարությունը, նույն քնչական կոմիտեի նախագահ, իրենք են նախաձեռնող եղել, որ իրենց շարքերը մաքրվեն, նույնը կարող եմ ասել, այսօր ունենք բազմաթիվ դեպքեր ոստիկանության ծառայողների կողմից պաշտոնական լիազորությունները չարաշահելու և կաշարք վերցնելու դեպքեր, երբ նախաձեռնողը այդ օպերացի միջոցառման իրականացնողը հենց եղել է ներքին անվտանգության վարչությունը։ Ունենք դեպք պետեկամուտների կոմիտեից, երբ նախաձեռնողը կրկին պետեկամուտների կոմիտեի ներքին անվտանգության վարչությունն է եղել, այսինքն մենք ունենք վերջերս մի քանի հրապարակում եղավ հա պաշտպանության նախարարության հետ կապված, կհիշեք կենտրոնական զինվորական հոսպիտալը, զինկոմիսարիատի բաժնը, չեմ հիշում պաշտոնը հիմա հստակ, մասնագետ Էլի Պաշտունյաններ, այս դեպքում էլ մենք շատ ակտիվ համագործակցում ենք պաշտպանության նախարարության համապատասխան կառույցների հետ, այսինքն այն արատավոր երևույթները, երբ որ փորձում էին գերատեսչությունները իրենց ներքևում գտնվող այդ կոռուպցիոն երևույթները ինչ-որ ձև թաքցնելու, այսօր ես կարող եմ գողնակությամբ նշել, որ մեր հետ համագործակցում են արդեն, այսինքն այդ հիերարխիկ կառուցվածքը կոռուպցիայի հետ, բուրգի այդ հիերարխիկ կառուցվածքը այսօր կարող եմ ասել, որ չկա, և դա շատ լավ է։ Այլ հարցեր, եթե չկան, շնորհակալություն հայտնենք պարոն Խաչատրյանին և ամբենի մոտ հրավիրենք պարոն Հովակիմյանին, կենտրոնական ընտրական հանձնաժողովի բյուջեի կատարողականը ներկայացնելու համար։